Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին ու ռադիոդիտողներին, դուք լսում կամ դիտում եք Գործարար ալիքը, իսկ եթերում խաղի կանոնները հաղորդումն է։ Հիշեցնեմ, որ այս նախագիծն իրականացվում է մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի հետ համատեղ, իսկ մեր այսօրվա հյուրերն են քաղաքականության մշակման եւ մեթոդաբանության բաժնի պետ Հակոբ Մանուկյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ հանձնաժողովի անդամի օգնական Նարե Պարոնյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք այս տաղավարից շատ հաճախ անդրադառնում ենք տարատեսակ թեմաների, որոնք առնչվում են սպառողների շահերի պաշտպանությանն ու մրցակցությանը, բայց այս եթերը մի փոքր կտարբերվի նախորդ եթերներից, ինչու, որովհետև մենք այսօր անդրադառնալու ենք հաճախ տրվող հարցերին, որոնք ուղղվում են հանձնաժողովին, թեժ գծի կամ այլ միջոցներով ու եղանակներով, եւ առաջին հարցը, որ ես ուզում եմ տալ, դա վերաբերում է գներին եւ ավելի կոնկրետ գների վերահսկողությանը, արդյոք հանձնաժողովը վերահսկում է գները եւ անում է այնպես, որ ոլորտում ինչ որ տնտեսվարողներ գերշահույթ չստանան։ Հիրավի, եթե ցանկ ունենայինք ամենաշատ տրվող հարցերի, այս հարցը կապված գների վերահսկողության, գների կարգավորման հետ կլիներ առաջին տեղում, որովհետև իր բովանդակությամբ գների կարգավորումը շատ սպառողների իմաստով, համականջահաճո, համ սոցիալական իմաստով իրենց պատկերացմամբ կարևոր հարց է, բայց գների վերաբերյալ առաջին հանգամանքը, որ մենք պետք է հասկանանք, այն է, որ ցանկացած դեպքում գինը բուն խնդիրը չէ։ Գինը խնդրի արտահայտչամիջոցն է, խնդրի հետևանքն է։ Եթե դուք ունեք օրինակ մրցակցության հետ խնդիրներ ունեցող, այսպես ասած, ցածր մրցակցային շուկա, որտեղ կա խոշոր տնտեսվարող սուբյեկտներ, ապա ռիսկը, որ տնտեսվարող սուբյեկտը ունենալով ազդեցություն շուկայի ընդհանուր պայմանների վրա, այստեղ պետք է ընդգծենք, որ շուկայի ընդհանուր պայմանները ոչ միայն գինն է, եւս մեկ անգամ, շուկայի մուտքի խոչընդոտներ ստեղծելով, շուկայի ելքի խոչընդոտներ, լիցենզավորում, փոխադարձ փոխկապակցված շուկաներ օրինակ, այդ շուկաներում խնդիրներ ստեղծելով, այդ թվում նաև գների իմաստով խնդիրներ ստեղծելով փորձում է այո ունենալ գերշահույթ։ Բայց խոսքը գնում է այն դեպքում, որ մենք ունենք մրցակցային վատթար պայմաններով, օրինակ բարձր կենտրոնացվածության մակարդակով շուկաներ, որտեղ կան քիչ խաղացողներ ունեն օրինակ գերիշխող դիրք, բայց ինքնին գինը, գնի տատանումը շուկայի բնականon գործընթացն է։ Այս իմաստով կարևոր է ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը իր համար ամրագրել է տնտեսական մրցակցության զարգացումը որպես հիմնական ուղղություններից մեկը։ Սա ամրագրված է թե սահմանադրությամբ, որով արգելված է հակամրցակցային գործողությունների իրականացումը, թե օրենսդրությամբ, օրինակ հենց մեր օրենքով։ Այս իմաստով պատկերացումը, որ ինչ որ ոլորտում, որը հատուկ կարգավորման ոլորտ չէ, ինչպեսին օրինակ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ներքո, գազը, էլեկտրականությունը, ջուրը, այդ ֆորմատի ծառայությունները, ազատ շրջանառվող, ազատ տնտեսական մրցակցության պայմաններում գործող շուկա է, այդ շուկաներում գնի կարգավորումը, գնի սահմանումը, ինչը շատ հաճախ հենց հարցը իրականում հենց այդպես է ձևակերպվում է, հնարավոր չէ արդյոք օրինակ, որ բենզինի կամ այլ սոցիալական կարևորություն ունեցող գներ ուղղակի ամրագրվեն պետության կողմից, օրինակ, այսքան դրամ։ Պետք է հասկանանք, որ դա ինքնին խնդրահարույց կլինի շուկայի համար, շուկայի զարգացման ու այդ շուկայի մրցակցային միջավայրի համար։ Մենք պետք է հասկանանք, որ գների տատանումները շատ տարբեր պատճառներ կարող են ունենալ, առաջին հերթին օրինակ, եթե երկրում հարկային համակարգ է փոխվում, օրինակ ավելացած արժեքի հարկը բարձրանում է, դա նշանակում է, որ հաջորդ օրվանից մենք պետք է պատրաստ լինենք, որ գները բարձրանալու են։ Սա այն բնական օբյեկտիվ հիմքն է, որի հիման վրա գները կարող են փոխվել։ Գները կարող են փոխվել տնտեսական պայմաններից ելնելով եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ թվում նաև, հնարավոր են դեպքեր, որ գները փոխվում են մրցակցային իրավախախտման պատճառով, ու այս դեպքում մենք նույնպես գինը դիտարկում ենք որպես այդպիսի ռիսկ։ Ինչն է ուզում հատուկ ընդգծել, այն որ այո հանձնաժողովը չի վերահսկում, չի կարգավորում, այսպես ասած, գները, չի սահմանում գներ ինչ որ ոլորտում, սա մենք պետք է հստակ ամրագրենք, բայց իհարկե իրականացնում է գների մոնիտորինգ հիմնական սոցիալական կարևորության ոլորտներում, որովհետև ինչպես նշեցի, գինը հետևանքն է։ Գինը մեր համար կարող է լինել ազդակ, որ հնարավոր է կան ինչ որ խնդիրներ։ Բայց ես կուզեմ, որ հանրությունն էլ դա ամրագրի, որ շատ դեպքերում գնի փոփոխությունը բնական երևույթ է, որը տեղի ունենում կոնկրետ շուկայում։ Եթե գների տատանումները, այդ մոնիտորինգի ընթացքում մենք կտեսնենք, որ ու շատ կարևոր է ընդգծել նաև, որ գները կարող են տատանվել երկու ուղղությամբ։
Շատ հետաքրքիր որ եւ բնական է որ սպառողներն օրինակ շատ են բողոքում որ գները բարձրանում են բայց գների իջեցումն էլ ինքնին կարող է մրցակցային ռիսկ պարունակել երբ որ օրինակ գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողը փորձում է դեմպինգի միջոցով դուրս մղել ուրիշ տնտեսվարողների Այս դեպքում իհարկե բոլորի համար սպառողների համար կարճաժամկետ կտրվածքում կարճաժամկետ հեռանկարում իհարկե ավելի գրավիչ է ցածր գներ ունենալը բայց մենք որպես մրցակցության պաշտպանությամբ զբաղվող մարմին դիտարկում ենք նաև այդ տատանումների մարկա մրցակցային ռիսկը եւ այդ մոնիտորինգի արդյունքում հնարավոր է ունենանք վարույթներ կապված կոնկրետ շուկայում որտեղ իհարկե կար է դիրքը կար գերիշխող դիրք կամ կար շուկայական իշխանություն, այդ շուկայում այդ տնտեսվարողների նկատմամբ ինչ որ իրավախախտման վերաբերյալ վարույթների իրականացում, վերջնական որոշումների կայացում, բայց շուկայում, որտեղ օրինակ կա բացարձակ մրցակցություն եւ տեղի ունենում գների տատանումներ, թե բարձրացումներ, թե իջեցումներ, դա բնական երևույթ է, որ կապված է այդ շուկայի բնականon գործունեության հետ։ Իսկ ինչ պետք է անի տնտեսվարողը, եթե իր ապրանքանիշը անվանումը, անօրինական կերպով օգտագործում է մեկ այլ տնտեսվարող։ Բարձրացված հարցը իրականում մեծ տարածում ունի եւ հենց սա է գլխավոր պատճառներից մեկը, որ ապրանքային նշանի իրավական պահպանությունը այդքան կարեւորվում է։ Նայեք իրականում ապրանքային նշանի նպատակը որն է։ Այն հնարավորություն է տալիս տվյալ բիզնեսին, տնտեսավարող սուբյեկտին անհատականացնել իր ապրանքները, առաջարկած ծառայությունները շուկայում գործող մեկ այլ սուբյեկտի ապրանքներից, ծառայություններից եւ այլն, այսինքն իրականացնում է անհատականացման գործառույթ։ Եվ ինչն է հատկանշական, որ շատ հաճախ երբ տվյալ բիզնեսի ապրանքային նշանը օրինակ բարի համբավ է ձեռք բերում կամ ճանաչելիություն է ստանում, հաճախ են փորձում կրկնօրինակել կամ կեղծել տվյալ ապրանքային նշանը։ Դրա համար հենց այստեղ գործ ունենք ապրանքային նշանի իրավական պահպանության հետ եւ օրենքը հնարավորություն է տալիս ապրանքային նշանների մասին օրենքը քաղաքացիական օրենսգիրքը ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը կարող ենք ասել, որ հնարավորություն է տալիս բոլոր այն դեպքերում, երբ ապրանքային նշանը իրավական պահպանություն է ստանում, ապրանքային նշանի իրավատիրոջը պաշտպանելու իր շահերը, իր իրավունքները։ Մասնավորապես ապրանքային նշանի իրավատերը ունի բացառիկ իրավունք արգելելու այլ անձանց, այլ երրորդա սուբյեկտներին օգտագործելու առանց իր թույլտվության օգտագործելու ապրանքային նշանը։ Ընդ որում սա վերաբերում է ոչ միայն այն դեպքերին, երբ տվյալ ապրանքային նշանը կոնկրետ այդ սուբյեկտի ապրանքային նշանն է օգտագործում, այլ նաև այն դեպքերում, երբ այլ սուբյեկտ, այլ բիզնես օգտագործում է դրան նույնական ապրանքային նշան կամ օգտագործում է, եթե նույնական չէ, նման։ Եվ նմանության դեպքում կարևոր է, որ այդպիսի նմանությունը սպառողների շրջանակում հանգեցնի կամ հնարավորություն ընձեռի օրինակ շփոթության վտանգի առաջացման եւ այլն։ Քննարկվող այս դեպքերում տնտեսավարող սուբյեկտը միշտ կարող է դիմել դատարան իր իրավունքները պաշտպանելու համար։ Հ օրենսդրության շրջանակներում մի դրույթ կա, որի մասին կուզեմ այս հարթակում եւս բարձրաձայնել։ Օրենքը նախատեսում է, որ մեկ այլ տնտեսավարող սուբյեկտ կարող է դիմել դատարան եւ չեղյալ ճանաչել կոնկրետ սուբյեկտի անվանումով, կոնկրետ սուբյեկտի համար գրանցված ապրանքային նշանը, այն բոլոր ապրանքների եւ ծառայությունների համար, որոնց համար տվյալ ապրանքային նշանը գրանցված է, եթե վերջինս 3 տարի անընդմեջ չի օգտագործում այդ ապրանքային նշանը։ Սա կարծես թե պարտավորեցնում է տնտեսավարող սուբյեկտներին, եթե գրանցել եք ապրանքային նշան, օգտագործեք այն, այլապես այլ սուբյեկտներ օրենքով սահմանված ընթացակարգերի շրջանակում հնարավորություն կունենան չեղյալ ճանաչելու դրա ապրանքային նշանը եւ իրենք կարող են օգտագործել արդեն իրենց ապրանքների եւ ծառայությունների համար։ Ինչպես նշեցի, այս դեպքերում անձը իր իրավունքները պաշտպանելու համար միշտ կարող է գնալ դատարան։ Նաեւ նշեմ, որ տնտեսական մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության մասին օրենքով որպես անբարեխիղճ մրցակցության դրսևորում ունենք շփոթություն իրավախախտումը։ Սա ենթադրում է, որ այս համատեքստում անբարեխիղճ մրցակցություն է համարվում տնտեսավարող սուբյեկտի ցանկացած գործողություն կամ վարքագիծ, որը կարող է շփոթություն առաջացնել մեկ այլ տնտեսավարող սուբյեկտի ապրանքների ծառայությունների նկատմամբ եւ դրա դրսևորումներից է նաեւ այն, երբ այդ շփոթությունը առաջանում է այլ տնտեսավարող սուբյեկտի որևէ նիշ, հնչյուն, բառ, ապրանքային նշան, ֆիրմային անվանում եւ այլն օգտագործելու միջոցով եւ այս դեպքում հանձնաժողովը, այսպես ասած, այս գործընթացը երբ գնահատում ենք շփոթությունը, կարելի ասել, որ երկու փուլով է իրականացվում։ Առաջին փուլի շրջանակներում գնահատում ենք արդյոք քննարկվող ապրանքային նշանները նման են, եւ երկրորդի դեպքում, երկրորդ փուլի շրջանակներում արդյոք այդ նմանությունը կարող է հանգեցնել շփոթության։ Այսինքն մի բան կարող ենք պնդել, որ միշտ չէ, որ նմանությունը ինքնին հանգեցնում է շփոթության, այլ պարտադիր է, որ այդպիսի ապրանքային նշանների օգտագործման արդյունքում սպառողի ընկալումներում այսպիսի շփոթություն առաջանալու վտանգ լինի։
Ըստ էության դուք առաջին հարցում արդեն անդրադարձաք այն հարցին, որը ես պիտի հնչեցնեմ, բայց հետաքրքիր է, արդյոք իրավախախտում համարվում է, երբ որ տարբեր առևտրի կետերում միևնույն ապրանքը տարբեր, ընդ որում էական տարբեր գներով են իրացվում։ Ինչպես նկատեցիք, այո, առաջին հարցի շրջանակներում մենք մոտ էինք ելի այս տրամաբանությանը, այս հաղորդումը իրոք լինելու է ինձ թվում է տարբեր ոլորտների եւ տարբեր հարցերի վերաբերյալ, որտեղ մենք տարատեսակ հարցեր ենք ստանում որպես հանձնաժողով, բայց կարմիր թելի պես շատ հարցերի միջով անցնում է գնի հանգամանքը, որտեղ սպառողներին իհարկե առաջին հերթին հետաքրքրում է գինը։ Այս դեպքում կրկին պետք է անդրադառնանք ազատ տնտեսական մրցակցության հանգամանքին։ Տնտեսարող սուբյեկտները իրականում ազատ են սեփական գնագոյացման որոշման իմաստով։ Այսինքն պետությունը չի բացի կարգավորվող ոլորտներից, որոնք ես նշեցի, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ներքո գործող, մնացած բոլոր ոլորտներում տնտեսարող սուբյեկտներն ազատ են իրենց գնագոյացման իմաստով։ Այստեղ կրկին, եթե ոլորտում կան շատ տնտեսարող սուբյեկտներ, այսինքն կա ազատ, բավականին թափանցիկ եւ էֆեկտիվ մրցակցություն, չունենք գերիշխող դիրքով օրինակ տնտեսավարող սուբյեկտ, շուկայական իշխանության խնդիրներ չունենք, հա, կենտրոնացվածության ցածր մակարդակ են, ապա ցանկացած տնտեսավարող սուբյեկտ ինքն է որոշում, թե ինչ գին ինքը կսահմանի իր խանութում։ Ինչու՞մն է այստեղ հիմնական գաղափարը, որ եթե կան բավականին մեծ քանակությամբ մրցակիցներ ու ինչ որ տնտեսավարող սուբյեկտ կսահմանի այնպիսի գին, որը ընկալելի կամ հարմար չի լինի սպառողի իմաստով, սպառողը միշտ ունի բավականին մեծ շրջանակ այլընտրանք։ X խանութ մտակ կամ X սուպերմարկետ մտակ, ձեզ դուր չի գալի գինը, թթվածերի, ձեթի, ցանկացած ապրանքի։ Դուք ունեք հնարավորություն դուրս գալու, մտնելու այլ առևտրային կետ, այնտեղ գնելու։ Այսինքն, եթե մենք չունենք, կրկին ուզում եմ ընդգծեմ այդ միտքը, եթե մենք չունենք մրցակցային ռիսկեր այդ շուկայում, չունենք կենտրոնացվածության բարձր աստիճան, գերիշխող դիրքով տնտեսվարող, շուկայական իշխանության հանգամանքներ, ապա այդպիսի ազատ շուկայում գների տարբեր մակարդակի սահմանումը, գնային ազատ քաղաքականությունը, գնի տատանումը ինքնին շատ քիչ հավանականությամբ մրցակցային հանգամանքից է կախված, դա բնականon գործընթաց է։ Իսկ տնտեսվարող սուբյեկտներն ազատորեն որոշել են այն գինը, որ իրենք ուզում են սահմանեն այդ ապրանքի համար։ Եթե այդտեղ լինեն օրինակ տնտեսարարող սուբյեկտներ, ում գնային քաղաքականությունը կապված է նրանց գերիշխող դիրքի հետ, այսինքն կան տնտեսարարող սուբյեկտներ, ովքեր ունեն գերիշխող դիրք ու ունեն հատուկ սպეციფიկ գնային քաղաքականություն, հանձնաժողովը այդ գնային քաղաքականության հիմնավորվածությունը կարող է դիտարկել առանձին վարույթի շրջանակներում, բայց հիմնականում ընդհանուր առմամբ ազատ շուկայական պայմաններում տնտեսվարողները ազատ են իրենց գները սահմանել։ Այստեղ կուզեմ հատուկ ընդգծել նաև գործիքը, որպեսզի նաև մեզ դիտող կամ լսող սպառողների եւ ինչպես նաեւ տնտեսավարող սուբյեկտների համար նաեւ հնարավոր է օգտակար լինի։ Հանձնաժողովի կայքեջում կա գների մոնիտորինգ բաժին։ Հանձնաժողովը ամենօրյա ռեժիմով ավելի քան 400 ապրանքի մասով իրականացնում է գների մոնիտորինգ մի քանի ապրանքային առևտրային կետերից, մի քանի սուպերմարկետներից ցանցերից, այսպես ասած։ Այսինքն դուք ունեք հնարավորություն այցելել մեր կայքեջը անգամ տնից դուրս չգալով, բացելու գների մոնիտորինգ բաժինը եւ տեսնելու թե ձեր նախընտրած ապրանքը XYZ սուպերմարկետների ցանցերում, XYZ հասցեներում գտնվող խանութներում ինչ արժի։ Եվ անգամ դուք ունեք հնարավորություն, եթե մենք խոսում ենք կոնկրետ ապրանքատեսակի ապրանքի մասին, օրինակ ալուրը X ապրանքատեսակի, տարբեր քաշերով այդ ապրանքի տարբերակները նույնպես դիտարկելու ու համեմատելու, տեսնելու որն է ձեզ ավելի հարմար, որն է ձեզ ավելի մոտ, ցանկացած տրամաբանությամբ։ Եվ այդ դեպքում հնարավոր է այդ ռիսկը կամ այդ խնդիրը կապված նրա հետ, որ դուք մտակ ինչ-որ խանութ եւ տեսակ, որ գինը այն չէր, ինչ դուք ակնկալում էիք, ավելի պակաս կլինի, որովհետեւ դուք նախապես տեղեկացված կլինեք։ Բայց եւս մեկ անգամ ընդգծեմ, որ ազատ մրցակցային շուկայում գնային քաղաքականությունը որոշվում է տնտեսվարողների կողմից ազատորեն եւ դրանում մրցակցային ռիսկեր չկան։ Անդրադառնանք հաջորդ հաճախ տրվող հարցին, որը վերաբերում է ծխախոտի գնին, որովհետև ծխախոտի վրա մակնշվում է առավելագույն մանրածաղկին, բայց շատ հաճախ սպառողները հայտնաբերում են, որ այն վաճառվում է ավելի բարձր գնով։ Այստեղ իրավախախտում կա եւ վերահսկողությունը ինչպես է կազմակերպվում։ Նայեք, այս հարաբերությունների առնչությամբ կառավարության համապատասխան որոշում կա, որը սահմանում է Հայաստանի Հանրապետությունում ծխախոտային արտադրանք արտադրողների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետություն ներմուծող կազմակերպությունների եւ անհատձեռնարկատերերի կողմից առավելագույն մանրածախա, առավելագույն գինը մակնշելու հետ կապված հարաբերությունները։ Ընդ որում ներմուծելու դեպքում, ներմուծման դեպքում այդ պարտականությունը հենց ներմուծողը նույն ինքը հայտարարատուն է կրում։
Սա ինչ է նշանակում, որ յուրաքանչյուր արտադրանքի յուրաքանչյուր տուփի վրա պետք է նշված լինի տվյալ ապրանքի, այսինքն ծխախոտի վաճառքի առավելագույն գինը։ Այսինքն, եթե ընդհանուր առմամբ փորձենք, այս կառավարության որոշման բովանդակությունից բխեցնենք հիմնական գաղափարը, կարող ենք ասել, որ եթե կա մակնշված առավելագույն գին, ապա դրանից բարձր գնով տվյալ ապրանքը չպետք է վաճառվի։ Ընդ որում, նաև սպառողների ուշադրությունը հրավիրենք այն հանգամանքին, որ այդ մակնշումը պետք է լինի արտաքին տուփի վրա եւ այն ձևով պետք է լինի, որ հնարավորություն չլինի այն հանելու, ինչպես նաև օրինակ բացելու դեպքում պետք է բացառվի դրա վնասվելու հնարավորությունը, ինչը հաճախ կարծես թե եւս չի պահպանվում։ Պնդումը միանշանակ է, ավելի բարձր գնով տվյալ ապրանքը չպետք է վաճառվի։ Այս մասով այս հարաբերությունների նկատմամբ վերահսկողություն իրականացնում է շուկայի վերահսկողության տեսչական մարմինը եւ կարծում եմ, որ խնդիրների հայտնաբերման դեպքում վերջինիս իրենց լիազորությունների շրջանակում քայլեր կձեռնարկեն։ Հետաքրքիրը ինչն է, որ շուկայում իրոք բարձրացել են մի շարք մթերքների գները։ Խոսքը մասնավորապես վերաբերում է կաթնամթերքին, կարագին, սուրճ, ձեթ, այ ո՞րն է հիմնավորումը։ Այս իմաստով հիմնական անդրադարձը, որ մենք պետք է կատարենք, կրկին կապված է շուկայում մրցակցային միջավայրի հետ։ Օրինակ, սուրճի եւ ձեթի դեպքում Հայաստան սուրճի եւ ձեթի ներմուծմամբ զբաղվում են շատ մեծ քանակությամբ տնտեսվարողներ։ Օրինակ, ձեթի ներմուծմամբ զբաղվում է ավելի քան 80 տնտեսավարող սուբյեկտ։ Այս դեպքում, երբ որ ձեր մոտ շուկայում կա ցածր կենտրոնացվածության մակարդակ, կա մեծ քանակությամբ տնտեսվարողներ, ովքեր դրանով զբաղվում են, եւ չկա գերիշխող դիրքի ռիսկ, մրցակցային սահմանափակումների խախտումների ռիսկը, գների ցանկացած տատանումը, ինչպես արդեն նշեցի, բնական հանգամանքների հետ է կապված։ Օրինակ, ճանապարհատրանսպորտային ծախսերի հետ կապված խնդիրներ, ձեռքբերման գների փոփոխություններ, հարկային կամ մաքսային ռեժիմների փոփոխության խնդիրներ եւ այլն եւ այլն։ Այսինքն, ի սկզբանե, երբ մենք ունենում ենք շուկա, որտեղ կա այս քանակությամբ մեծ խաղացողներ, այդ շուկայում ունենալ կանխավարկած կապված մրցակցային ռիսկի հետ արդեն մի քիչ խնդրահարույց է։ Ինչի, որովհետեւ այդ շուկայում հնարավոր չի մի խաղացողի կողմից ազդեցություն ունենալ, իսկ եթե մենք պատկերացնենք նաև մյուս տարբերակը, որ մենք ասում ենք, լավ, մի հոգի չի, բայց հնարավոր է հակամրցակցային համաձայնություն, 80 հոգու միջև հակամրցակցային համաձայնությունը տեխնիկապես շատ դժվար է կազմակերպել։ Ուղղակի տեղեկատվության փոխանակման իմաստով շատ խրթին գործողություն տեղի կունենար։ Ինչ վերաբերում է կարագին, ինչպես ես նշեցի, հանձնաժողովը ոչ միայն այդ գների մոնիտորինգը հրապարակում է բոլոր ցանկացող անձանց համար, մեր կայքում competition.am կայքում, այլ նաև օգտագործում է սեփական վերլուծությունների համար։ Կարագի մասով այս բանը կարող եմ անդրադառնալ, որ գների տատանում իրական գների բարձրացում այս բանը չկա։ Մենք ունեինք որոշակի ամիսներ ամառվա սկզբում սեզոնային աճ, որ կապված տարբեր բնական պայմանների հետ, բայց այս պայմանությամբ մեր մոտ գների տատանում համարյա թե չկա, այսինքն մենք խոսում ենք այս բանը 20 դրամ տատանման մասին կարագի գնի պայմաններում, ինչը էական տատանում չի դիտարկելու այդ հանգամանքը որպես էական փոփոխություն շուկայում։ Ինչ վերաբերում է կաթնամթերքին, հատուկ ուզենամ ընդգծել, որ ցանկացած տատանում, որը որ մեր սիրելի սպառողները կամ այլ տնտեսարարող սուբյեկտները տեսնում են առևտրային ցանցերում, վստահաբար տեսնում են նաև հանձնաժողովը։ Եվ կաթնամթերքի մասով օրինակ գնի տատանումները հանձնաժողովի կողմից իհարկե ուսումնասիրվում են։ Եթե դրանց հետ կապված ինչ որ գործընթացներ տեղի ունենան, հանձնաժողովը հատուկ հայտարարությամբ այդ մասով նույնպես հանդես կգա։ Համակենտրոնացումներին անդրադառնանք, որի մասով դարձյալ հաճախ են դիմում հանձնաժողովին, որ փուլում պիտի տնտեսվարողը դիմի թույլտվության համար եւ ինչ ժամկետում է տրամադրվում թույլտվությունը։ Համակենտրոնացումների հարցը եւս բավականին մեծ տարածում ունի։ Մի հանգամանք, որ անպայման ուզում եմ շեշտադրել, ոչ բոլոր համակենտրոնացումների դեպքում են տնտեսավարող սուբյեկտները պարտավոր դիմել հանձնաժողով։ Թե օրենքով եւ թե հանձնաժողովի կողմից ընդունված ենթաօրինական նորմատիվ իրավական ակտով կան որոշակի չափանիշներ։ Դա վերաբերում է օրինակ ձեռքբերման ենթակա ակտիվների քանակին, օրինակ 20% եւ այլն կամ վերջիներիս հասույթներին, 20 հասույթներին, օրինակ նախորդող տարում 3 միլիարդ, 4 միլիարդ եւ այլն։ Այսինքն օրենքով սահմանված այս հանգամանքների արկայության դեպքում է միայն առաջանում ծագում տնտեսավարող սուբյեկտի պարտականությունը, մինչև համակենտրոնացումը գործողության մեջ դնելը դիմելու հանձնաժողով։ Թե որ փուլում է, արդեն կարծեք թե հարցի մեջ նաև պատասխանի մեջ նշեցի, այսինքն մինչև համակենտրոնացումը գործողության մեջ դնելը այս հանգամանքների դեպքում տնտեսավարող սուբյեկտները պետք է դիմեն հանձնաժողով։ Հանձնաժողով դիմելիս պետք է ներկայացնեն դիմում եւ
հայտարարագիր, եւ եթե երկու կողմերն էլ պատշաճ կերպով ներկայացնում են, այս դեպքում օրենքով սահմանված կարգով հարուցվում է համակենտրոնացման գնահատման վարույթ։ Այս վարույթի շրջանակներում հանձնաժողովը գնահատում է նաեւ գործարքի ազդեցությունը տնտեսական մրցակցության վրա, ընդհանուր առմամբ այդ գործարքը ինչ նշանակություն, ինչ ազդեցություն կբերի շուկայում եւ այլ հանգամանքներ, եւ այս առնչությամբ նաեւ կարեւոր է նկատել, որ եթե չկան օրենքով արգելելու ակնհայտ հիմքեր համակենտրոնացումը արգելելու, ապա պարզեցված վարույթի կարգով, պարզեցված ընթացակարգով համակենտրոնացման վերաբերյալ հանձնաժողովի որոշումը կայացվում է 1 ամսյա ժամկետում։ Մնացած դեպքերում ընդհանուր վարույթի ժամկետն է 3 ամիս, եւ եթե հանձնաժողովը գտնում է, որ կա անհրաժեշտություն, օրինակ այլ հանգամանքներ պարզելու եւ այլն, ապա եւս 3 ամսով այս վարույթի ժամկետը կարող է երկարաձգվել։ Այսինքն պարզեցված ընթացակարգի դեպքում 1 ամիս, ընդհանուր կանոնի համաձայն 3 ամիս, եթե անհրաժեշտություն է լինում, եւս 3 ամսով կարող է երկարաձգվել։ Նաև հետաքրքիր հարցը հետևյալը, արդյոք հանձնաժողովը վարում է գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողների ռեեստր, այսինքն սպառողը մուտք գործելով այդ ռեեստր կարող է տեսնել տվյալ տնտեսվարող սուբյեկտը ունի գերիշխող դիրք, թե ոչ, կամ հենց ինքը տնտեսվարող սուբյեկտը ինչպես կարող է իմանալ ինքը գերիշխող դիրք ունի, թե ոչ։ Իրոք որ հաճախ հնչող հարց է, թե սպառողների կողմից, թե տնտեսվարող սուբյեկտների, ինչի որտեղ տնտեսվարող սուբյեկտների սպառողների տեսանկյունից դիտարկումը կապված է նրա հետ, որ եթե մենք տեսնենք գների տատանում են տնտեսվարող սուբյեկտի մոտ, որ գերիշխող դիրք ունի, ամենայն հավանականությամբ կհասկանանք, որտեղ հնարավոր է խնդիր լինի, կդիմենք ձեզ։ Պետք է նշենք, որ նախկինում նման պրակտիկա կար շատ երկրներում, բայց իրականում այս պայծրությամբ աշխարհն ընդունում է, որ այդ պրակտիկան բավականին հնացած է։ Մի քանի պատճառներով։ Առաջին հերթին, երբ որ մենք խոսում ենք գերիշխող դիրքի մասին, մենք պետք է անդրադառնանք ապրանքային շուկային։ Չի կարող լինել գերիշխող դիրք առանց ապրանքային շուկայի, որտեղ նա այդ ազդեցություն ունենում է։ Գերիշխող դիրքի հիմնական գաղափարը ինքնին նրանում է, որ կոնկրետ մեկ տնտեսվարող սուբյեկտը ինչ որ շրջանակում հնարավոր է ազդի շուկայական պայմանների վրա։ Երբ մենք խոսում ենք ապրանքային շուկայի մասին, մենք խոսում ենք հստակ 5 չափանիշների համադրության մասին։ Մենք պետք է ունենանք ապրանքատեսակային հստակ սահման, աշխարհագրական հստակ սահման, հստակ ժամանակահատված, որում դիտարկվում է այդ շուկան, հստակ տնտեսավարող սուբյեկտների կազմ եւ այդ շուկայի ծավալը։ Այս հանգամանքների համադրությունն է ձևավորում ապրանքային շուկան։ Եվ այստեղից արդեն կարելի է ենթադրել, որ կախված նրանից, թե հանձնաժողովը որ ժամանակահատվածն է դիտարկում իրավախախտման շրջանակներով կամ նախնական ուսումնասիրության համատեքստում, գերիշխող դիրքը, տնտեսվարողի արտադրության եւ իրացման ծավալները, տնտեսվարողների կազմը կարող է շատ տարբեր լինել։ Այս դեպքում հարց է առաջանում հանձնաժողովը որ ժամանակահատվածի վերաբերյալ պետք է ցանկ հրապարակի։ Տարեկան, բայց արդյոք մենք կարող ենք խոսել օրինակ սեզոնային ապրանքների դեպքում հնարավոր է լինի, որ օրինակ ամառվա ընթացքում այդ մարդը ունենում է գերիշխող դիրք կոնկրետ ապրանքի դեպքում, բայց օրինակ արդեն աշնանը փոփոխվում են նախասիրությունները սպառողների եւ ահա այդ մարդն արդեն չունի այդ գերիշխող դիրքը։ Այսինքն հանձնաժողովը ընդհանրապես, անգամ եթե հանձնաժողովի մի կողմ դնենք, գերիշխող դիրքն ինքնին շատ փոփոխական հանգամանք է կապված ժամանակահատվածի, կապված ապրանքի հետ անգամ, որտեղ երբ որ մենք խոսում ենք այդ տնտեսարող սուբյեկտի ազդեցության մասին, ամեն անգամ մենք գնահատում ենք այն ապրանքը, որովհետև օրինակ, եթե դուք խոսում եք ձեթի մասին, ենթադրենք, հա, արդյոք ձեթը իսկ ինչ նշանակում ապրանքատեսակային սահման, դա այն ապրանքների համադրությունն է, որոնք փոխադարձ փոխարինելի են։ Օրինակ, ձիթապտղի ձեթը, արևածաղկի ձեթը եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ ամեն անգամ հանձնաժողովը հստակ գնահատում է արդյոք այստեղ կա փոխադարձ փոխարինելիություն, որովհետեւ դա կնշանակի, որ այդ ամբողջ շրջանակը պետք է դիտարկել, որովհետեւ եթե տնտեսավարողը ազդում է արևածաղկի ձեթի վրա, եթե մենք ողջենք, որ կա փոխադարձ փոխարինելիություն ձիթապտղի ձեթի վրա, ուրեմն նա ազդում է նաեւ ձիթապտղի ձեթի շրջանառության վրա։ Ու այս շրջանակի որոշումը ամեն անգամ փոխում է այդ տնտեսվարող սուբյեկտի իրացման ծավալի համամասնությունը շուկայի հետ, շուկայի ընդհանուր ծավալը, կազմը եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս են իմաստով, որ սպառողներին տրամադրենք այս տեղեկատվությունը։ Ինչ վերաբերում է տնտեսավարող սուբյեկտների ձևակերպման հետ, որ ախր մենք չգիտեինք, որ մենք ունեինք այդպիսի շուկայական իշխանություն, ախր մենք չգիտեինք, որ մենք ունեինք ազդեցություն շուկայի վրա, դրա համար մենք չգիտեինք, մենք ազատ էինք մեր գնային քաղաքականությամբ եւ չգիտեինք, որ մենք խախտում ենք օրինակ, հա, մրցակցային օրենսդրությունը։ Այս դեպքում միանշանակ է, որ տնտեսավարող սուբյեկտը ազատորեն որոշում է գնային քաղաքականությունը, իր հաշվարկներում նա մշտապես ունի այն տրամաբանությունը, թե արդյոք իր գնի փոփոխությունը ինչպես է ազդելու իր լսարանի վրա։
այն սպառողների շրջանակի վրա, որ իրանից ձեռք բերում են իրականություն, որովհետև գնի փոփոխության հիմնական հանգամանքը կապված է դրա հետ։ Եթե տնտեսվարող սուբյեկտն իր գնահատման ժամանակ արդեն գիտեր, որ ինքը օրինակ չի կորցնելու տնտեսվարող սուբյեկտների ծավալ, կամ ապրանքային շուկայի որոշման իմաստով կա քրիտիկական կորուստների տրամաբանություն, երբ անգամ գնի բարձրացման դեպքում դուք հավելյալ օգուտ եք ստանում նրա հաշվին, որ գները բարձրացան միավորի իմաստով, բայց կորցրած սպառողների քանակն այնքան շատ է լինում, որ ծավալը շատ կրճատվում է, արդյունքում ստացված հասույթը փոքրանում է։ Այս հաշվարկը ցանկացած տնտեսվարող սուբյեկտը իրականացնում է գնագոյացման քաղաքականության շրջանակներում, որտեղ փաստացի տնտեսվարողի հիմնական նպատակը շատ հասույթ ստանալն է ցանկացած տնտեսվարող սուբյեկտի։ Եվ եթե այս հաշվարկի ընթացքում ինքն արդեն զգում է, որ գների փոփոխության պայմաններում ինքը չի ունենում կորուստներ, ինքը ազդում է սպառողի ընտրության վրա, կամ սպառողը մեկ է ստիպված կգնի իրենց այդ ապրանքը, ուրեմն ինքն արդեն կանխազգում է, որ ինքը ազդեցություն ունի շուկայի վրա։ Այս կանխազգացումը, որ ունենում են տնտեսվարող սուբյեկտները, ինքնին նշանակում է, որ իրանք զգում են իրենց շուկայական իշխանությունը այդ ապրանքային շուկայում։ Իմիջիայլոց ապրանքային շուկայի որոշման, կանխորոշման եւ զգացողության իմաստով վստահաբար տնտեսվարող սուբյեկտները հանձնաժողովից ավելի պրոֆեսիոնալ են, որտեղ դա նրանց ամենօրյա գործն է, հա, եթե հանձնաժողովը երկար ուսումնասիրությամբ է դրան գալիս, ապա նրանք միշտ զգում են, թե որ շուկայում ինչքան կարող են ազդել, ինչ ազդեցության, ինչ գնի փոփոխություն կարող են իրականացնել։ Ու այդ տնտեսվարող սուբյեկտները ամենակարևորը հենց այդ հանգամանքն է, որ ես ուզում եմ ընդգծեմ, որ տնտեսվարող սուբյեկտը, որը իրականում ունի գերիշխող դիր կամ ունի շուկայական իշխանություն, վստահաբար զգում է այդ շուկայական իշխանությունը, որովհետև իր գնային քաղաքականության շրջանակներում ինքը զգում է հնարավորությունը գների փոփոխության հաշվին ավել հասույթ ստանալով չունենալ կորուստներ շուկայում։ Դա բազային աքսիոմա է, ցանկացած դեպքում կիրառելի։ Այսինքն միակ հանգամանքը, որ մեր համար քննարկելի կարող է լինել, դա սպառողների համար, հա, այդպիսի ցանկ վարելներ, բայց այդ համատեքստում էլ ես ներկայացրեցի, որ դա տեխնիկապես անհնար է, որովհետև գերիշխող դիրքը կապված է կոնկրետ ժամանակահատվածի հետ, կոնկրետ ապրանքային շուկայի հետ, կոնկրետ ապրանքի ու կոնկրետ աշխարհագրական շրջանակի հետ։ Հանձնաժողովին հասցեագրվող հարցերը շատ են, իսկ մեր եթերաժամանակը սահմանափակ է եւ արդեն մոտեցավ իր ավարտին։ Մենք հաջորդ հաղորդման ընթացքում արդեն կշարունակենք այս հարցերին անդրադառնալը։ Ես ձեզ հիշեցնեմ, որ եթերում խաղի կանոնները հաղորդումներ, որը մենք իրականացնում ենք մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի հետ համատեղ, իսկ մեր այսօրվա հաղորդման հյուրերն էին քաղաքականության մշակման եւ մեթոդաբանության բաժնի պետ Հակոբ Մանուկյանը եւ հանձնաժողովի անդամի օգնական Նարե Պարոնյանը։